Vahe Shahinian-ը ֆոտոխցիկը ձեռքը չի վերցրել սիրիական պատերազմը սկսելու օրից։ Նրա 159 լուսանկարներում Սիրիան խաղաղ է, Թումանյանի տուն-թանգարանում բացված ցուցահանդես վաճառքի հովանավորը հայկական բարեգործական ընդհանուր միությունն է։ Սիրիան պատերազմի դաշտ չէ, Սիրիան մշակույթի երկիր է։ Ուզեցինք այս նկարներով մարդկանց հիշողությունը թարմացնել։ Ժան Վարդան ընկերոջ նախաձեռնության մասին լսեց, կազմակերպչական հարցերում պատրաստական ձեռք մեկնեց։ Շահինյանն էլ հիշեց Ժանի կարոտ բանաստեղծության մասին։ Վահեն լուսանկարներով, իսկ Ժանը խոսքով է նկարագրել մինչ պատերազմյան Սուրիո ավետիած երկիրը։ Արդեն տարմ են այս նկարները մեր միտքի մեջ։ Պարզապես մեկ խոսքով եթե ուզեմ բացատրել, միգուցե մեղք այս կան գեղեցիկ 5000-ավոր դարիներու երգիրը, այսպես կարողան տալ։ Ցուցահանդեսի հատուկ հյուրը ամենայն հայոց կաթողիկոս Նեգարեգին երկրորդի խոսքով ավերակ Սիրիան բոլորի ցավն է։ Վահեի լուսանկարները անմահացրել են մի ամբողջ քաղաքակրթություն, որը առանձնահատուկ հարազատ է հայ ժողովրդին։ Այս ցուցահանդեսը ինքնին հեղինակի բողոքի արտահայտությունն է, ընդդեմ պատերազմական գործողությունների, որ այսօր ընթանում են Սուրիո մեջ։ Վահե Շահինյանը բարեգործական միության սիրիական մասնաճյուղի ակտիվ անդամ է, միության Սահակյան վարժարանի սան է եղել, տասնյակ գրքերի հեղինակ է, աշխատել է Սիրիայի մշակույթի նախարարությունում։ Պատերազմի արհավիրքը հանգիստ չտվեց, լուսանկարների արխիվը վերիշեց, հետո դիմեց բարեգործական միության հայաստանյան մասնաճյուղին, վաճառել լուսավոր Սիրիան պատկերող նկարներն ու գումարը ուղղել սիրիահայության խնդիրների լուծմանը։ Այդ օգտությունը բանը հելը չի որոշված կոնկրետ ինչ ծրագրի վրա պիտի օգտագործվի, բայց իմացեք, որ օգտությունը, օգտության կարիքը միշտ կա։ Վահե Շահինյանի Սիրիան իմ հիշողություններում խորագրով լուսանկարների ցուցահանդես վաճառքը բաց է մինչև հոկտեմբերի 11-ը։ Ան Հակոբյան, Միքայել Թումանյան, ArmNews։